պետք է հետամուտ լինել որպես հինագա Հայաստան եւ մտածրել Հայաստանում հետո իհարկե Հայաստանի կառավարությունը կարող է այլ որոշումներ դարձնել չի կարելի մարդուն նորից կրկնում եմ որը մարդասպան չէ ԱԱԲ-ից չէ բռնաբարող չէ մոլագար չէ մարդու որը սխալ հանգամանքների զոհն է թույլ տալ որպեսի նախ իրեն որպես անհատ տրորեն երկրորդը իրեն տրորեն որպես հայ եւ դա օգտագործեն որպես առիթ հակահայկական ցեղապաշտական տրամադրությունները գրանցելու ռուսաստան Da, ես գտնում եմ կա, որովհետև չեմ կարծում, որ Մոսկվայում 2 կամ 3 կամ 4 կամ 5 առավելևս հայ դատախազներ ունեն։ Սա այն մեղադրանքները, որ հնչելու են մեր հայրենակցի նկատմամբ, մեզ կարող են միշտ օրինակ վել, ասել, բայց չէ, որ դատախազներ են հայ, բայց այդ յան ազգանունով մեր հայրենակիցները ոմանց մեկ-մեկ մեր մոտ ուղարկում են այստեղ, որպեսի մեզ դասեր տան։ Մենք շատ լավ հասկանում ենք նրանց հայկականության հիմն էլ, հայ լինելու առարկաներ շատ լավ ընկալում ենք։ Ես համոզված եմ, որ այդ տիկինը, Գրիգորյան, եթե չեմ սխալվում, լինելու է առավել և ագրեսիվ դրա չէի նկատմամբ, որպեսի ապացուցի, որ նա անաչառ է։